Բարի կեսօր հարգելի հետևորդներ, եթերում է IBC լուրերի ժամը 12-ի թողարկումն է, ես Սվետլանա Պետրոսյանն եմ։ Եվ այսպես, արդեն 2 օր է հայկական քաղաքասարակության ներկայացուցիչները Բաքվում են։ Ըստ անվտանգային քաղաքականության հետազոտական կենտրոնի ղեկավար Արեգ Քոչինյանի, այս այցը պատասխանն է ուղիղ 1 ամիս առաջ Երևան ժամանած ադրբեջանական պատվիրակության այցին։ Իսկ ինչ ենթատեքստ են տեսնում այս գործընթացում ադրբեջանագետները, լսենք։ Դա իհարկե կրում ավելի շատ քարոզչական բնույթ, որովհետև արդյունավետությունը զրոյական է, հնարավոր չի փորձել մերձեցնել կամ հաշտեցնել քաղաքասարակությունը ունենալով պետական մակարդակի վրա տարածվող, սերմանվող եւ հնչեցվող հայատյաց հայտարարություններ։ Սա անցյալում տեղի ունեցող փորձներ ժամանակին Շվիդկոյի հովանավորության տակ ադրբեջանական ասած ինտելիգենցիա քաղաքասարակությունը գալիս էր Հայաստան, հայկական կողմը գնում էր Ադրբեջան, բայց իհարկե զրոյական էֆեկտով, որտեղ ադրբեջանցիները գալիս են այստեղ ուտում խմում, հավես ժամանակ էին անցկացնում, հետո գնում էին Բաքու ու ինչ հայհոյանք եւ վիրավորանք չէին հնչեցնում հայկական կողմի վերաբերյալ, վստահ եմ, որ հիմա նույն պատմությունն է եւ հետեւաբար սա առաջի հերթին փորձ է ցույց տալ արտաքին աշխարհին եւ արտաքին մասնակիցներին, հա, հիմնականում Եվրոպա, Ամերիկա, որ մենք առանց ձեզ էլ առանց Մինսկի խումբի էլ կարող ենք մեր միջի տարաձայնությունները լուծել։ Ես կարող եմ հիշեցնել, երբ որ կամ բոքսի առաջնություններ, մի հատ կնայեք չեմ հիշում, կամ էլ բարբայի համաշխարհային չեմպիոնատներ Բաքվում տեղի ունենան, երբ որ հայկական խումբը դուրս եկավ, սկսեցին շշեր ու քարեր նետել մարզիկների վրա հենց բեմ։ Նման բաներ ա եղել, շատ դեպքեր ա եղել, այսինքն կարելի է անվերջ անսպար թվարկել հատ բոլոր դեպքերը, ինչ Արդեն մի քանի օր է շրջանառվում են Ադրբեջան մեկնած պատվիրակության անդամների անունները՝ Արեգ Քոչինյան, Բորիս Նավասարդյան, Նարեկ Մինասյան, Նաիրա Սուլթանյան, Սամվել Մելիքսեթյան։ Անվտանգային քաղաքականության հետազոտական կենտրոնի նախագահ Արեգ Քոչինյանը 2018-ից 2020 թվականները աշխատել է Հայաստանի անվտանգության խորհրդում մամուլի քարտուղարի պաշտոնում։ 2022-ից 2024 թվականները զբաղեցրել է X-Art համակարգիչների խանութի փոխտնօրենի պաշտոնը։ Ընկերության անվան հետ էր կապվում 2024-ին գնված գերհամակարգչի պատմությունը, որի ձեռքբերման համար կառավարությունը հատկացրել էր 2.7 միլիարդ դրամ։ Քոչինյանի ղեկավարած հետազոտական կենտրոնը հիմնադրել է հենց ինքը։ Պատվիրակության 5 անդամներից հաջորդը Նարեկ Մինասյանն է։ Նա Արեգ Քոչինյանի հիմնադրած անվտանգային քաղաքականության հետազոտական կենտրոնի ասոցացված փորձագետն է։ Զուգահեռ աշխատում է հանրային հեռուստաընկերությունում որպես քաղաքական լրագրող։ 2014-ից 2018 թվականները եղել է Հայաց կիրառական քաղաքականության եւ հետազոտությունների վերլուծական կենտրոնի ռազմաքաղաքական անվտանգության փորձագետը։ Անվտանգային քաղաքականության հետազոտական կենտրոնից պատվիրակության մեջ ընդգրկված մյուս անդամը փորձագետ, քաղաքագետ Սամվել Մելիքսեթյանն է։ Նա 2009-ին ավարտել է Դոնի Ռոստովի հարավային դաշնային համալսարանի քաղաքագիտության ֆակուլտետը։ Բորիս Նավասարդյանը, որը պատվիրակության կազմում է, Երևանի մամուլի ակումբի նախագահն է։ Այդ պաշտոնը զբաղեցնում է 1995 թվականից, իսկ 2023-ին ստացել է Երևանի մամուլի ակումբի պատվավոր նախագահի կոչումը։ Մինչ 1995 թվականը Նավասարդյանը ծավալել լրագրողական, ապա խմբագրական գործունեություն։ Վերջին 5-րդ անդամը ժողովրդավարության զարգացման հիմնադրամի տնօրեն Նաիրա Սուլթանյանն է։ Նա աշխատել է Հայաստանի կրթության եւ գիտության նախարարությունում, ԱՄՆ ազգային ժողովրդավարական ինստիտուտում, Երևանում Մեծ Բրիտանիայի դեսպանատանը, ժողովրդավարության աջակցության եվրոպական հիմնադրամում եւ ՄԱԿ-ում։
Մինչ պաշտոնական Երևանի ներկայացուցիչները մտածում են խոսել խնդրահարույց թեմաների մասին, թե ոչ, Բաքուն շարունակում է դատել մեր հայրենակիցներին։ Ինչպես եւ նախորդ նիստին, երեկ էլ կրկին հարցաքննվել են այսպես կոչված տուժողները։ Ուսումնասիրվել են գործի նյութերում առկա որոշ փաստաթղթեր եւ իբր ապացույցներ։ Հաջորդ կեղծ դատական նիստը նշանակված է նոյեմբերի 24-ին։ Բաքուն կրկին բարձրացնում է իր համար առաջնահերթ հարցերը պահանջողի դիրքից եւ իր հատուկ բառապաշարով։ Այս ամսվա սկզբին Ադրբեջանի օրակարգում կրկին հայտնվեցին այսպես կոչված անկլավների թեմաները։ Երկու երկրների ղեկավարները դա ներկայացնում են որպես սահմանազատման ու սահմանագծման գործընթաց, սակայն փորձագետների դիտարկմամբ այն ինչ տեղի ունեցավ Տավուշում եւ ինչ նախապատրաստվում է մյուս այսպես կոչված անկլավների հետ, հեռու է դեմարկացիայից եւ դելիմիտացիայի տրամաբանությունից։ Ինչ է ասում համաշխարհային փորձը եւ արդյոք Հայաստանը տեղավորվում է այդ օրինակների շրջանակում, Անի Աբաղյանն է ներկայացնում։ Իտալական խոհանոցից փորձել եք պիցցա մարգարիտա, պաստա, իսկ իտալական սցենարով ֆիլմեր դիտել, օրինակ Կնքահայրը։ Իտալական մի սցենար էլ կա, որը նույնպես հետաքրքիր է։ Հռոմի սրտում ապրող աշխարհի ամենափոքր պետությունն է Վատիկանը, պետություն Իտալիայում իր օրենսդրությամբ, սահմաններով, սիմվոլներով։ 1929 թվականին անկլավ հանդիսացող Վատիկանը մոտ 100 տարի է անկախ է։ Ի տարբերություն չափերին մեծ ազդեցություն ունի Իտալիայի սահմաններից ներս եւ դուրս։ Կենտրոնական Իտալիայից ուղիղ գծով 330 կիլոմետր հեռավորության վրա եւս մեկ անկլավ կա՝ Սան Մարինոն։ Աշխարհի ամենահին հանրապետություններից Սան Մարինոն լեռնային անկլավ է։ 4 կողմից շրջապատված Իտալիայով, առանց դեպիծով ելքի։ Իտալական սցենարով մեկ հանրապետության տարածքում գոյություն ունի 3 ճանաչված պետություն՝ իրենց հատուկ օրենքներով, առաջնահերթություններով ու յուրահատկություններով։ Աշխարհում ամենավիճարկելի խճճված անկլավային խնդիրն ունեին Բելգիան ու Նիդերլանդները։ Օրինակ, մեկ քաղաքում մի տան պատուհանը կարող է պատկանել Բելգիային, իսկ Բաքում գտնվող ծառը Նիդերլանդներին։ Բելգիան եւ Նիդերլանդներն ամբողջովին ընդունել են իրար փոքր անկլավները, եւ դրանք կարգավորում են տարեկան կամ անհրաժեշտության դեպքում թարմացվող համաձայնագրերով առանց լուրջ հակամարտության կամ սահմանային ճգնաժամերի։ Լեհաստանով ու Լիտվայով шրջափակված Կալինինգրադը ռուսական անկլավ է Եվրոպայի միջնամասում։ Բացառություններից է աշխարհի անկլավային խնդիրները կարգավորելու հարցում։ Там есть специальное соглашение, которое выглядит совершенно потрясающе. То есть при нынешних отношениях России и Запада, при украинской войне, которая идет, при российско-литовских отношениях, которые не самые лучшие в мире, давайте так это назовем, существует способ, транспорт существует, поезд, который ходит с территории Белоруссии, а Белоруссия объединена с Россией в смысле визового режима, это единая территория Советского союзное государство. Из Белоруссии в Калининградскую область ходит поезд. Этот поезд ходит по территории Литвы. Литва является членом НАТО, членом Европейского Союза, и, что, наверное, более важно, она еще и член Шенгенской зоны. Ի տարբերություն թվարկված բացառիկ օրինակների, աշխարհը հիմնականում փոխանակման սկզբունքով է առաջնորդվում։ Աշխարհը նմանատիպ 165 դեպք է տեսել, որոնց 99%-ը եղել են այդ լանդշաֆտի տարբերակով, արտարասների փոխանակման սկզբունքով։ Տարածքների փոխանակման սկզբունքով դասագրքային օրինակ է Հնդկաստանի եւ Բանգլադեշի միջև տեղի ունեցածը։ 2015 թվականին երկու երկրի միջև ստորագրվել է պայմանագիր Land Boundary Agreement անունով։ Անկլավների հարցը կարգավորվեց փոխանակման սկզբունքով։ Աշխարհն անկլավների կարգավորման հարցում դրանից բարդ համակարգ չի ունեցել։ Մեր տրամաբանությունն է նա, որ այդ անկլավը պետքա փոխանակվի անկլավի հետ եւ այն ինչ որ իրանց հսկողության տակ է մնա իրանց հսկողության տակ, այն ինչ մեր հսկողության տակ է մնա մեր հսկողության տակ։ Անկլավների փոխանակման սկզբունքին 4 տարի առաջ համաձայն էր Նիկոլ Փաշինյանը։ 4 տարի անց մոտեցումները փոխվել են։ Նոյեմբերի 8-ին Փաշինյանն Արցվաշենն ու մյուս օկուպացված տարածքները վերադարձնելու մասին է գրել։ Ինչ խնդիրներ կարող են առաջացնել մոտեցման այս փոփոխությունը։
Այն ինչ որ առաջարկում է Ադրբեջանի եւ մասնավորապես Վաշինգտոնի փաստաթղթերի միջոցով նոր կոնֆլիկտների բուն են, նոր կոնֆլիկտներ առաջացնող բաներ են։ Եվ դա է խնդիրը, որ այսօր մենք բողոքում ենք, Հայաստանի իշխանությունները չեն հասկանում կամ հասկանալով հանդերձ այս ամենը անում են, կոնֆլիկտների նոր օջախներ են ստեղծում։ Մանուկյանը հիշեցնում է Արցախյան շարժման ու պատերազմին հաջորդածը, երբ անկլավների հարցը կարգավորվել էր փոխանակման սկզբունքով, այսինքն Հայաստանը չի պահանջում Արցվաշենը, Ադրբեջանը Հայաստանում գտնվող անկլավները։ Փաշինյանը ակտիվացնելով անկլավների թեման հրահրում է վիճակը։ Վերջին 4 տարվա ընթացքում Տիգրանաշենի մասին շատ հարյուրապատիկ ավելի ինքնեսեր քան ասած 35 տարվա ընթացքում։ Իսկ բնակչության 99%-ը երևի որ չանցել այդ տարածքով կամ չգիտեր, չէ լսել այս խնդրի մասին։ Այս իշխանությունը ակտիվացրեց այդ խնդիրը, այս իշխանությունը գրգռեց ադրբեջանական ախորժական, ընդհանրապես տարածքների նկատմամբ իր անհեղատեսությամբ դիվանագիտությունից ոչինչ չհասկանալու եւ հայկական ազգային պետական շահերը չհասկանալով։ Գործող իշխանությունը բարեփոխումներ անելու համար սիրում է Հայաստան բերել միջազգային փորձը, նորմերը, օրինակ կրթության, անվտանգության, տնտեսության ոլորտներում։ Ինչու չի պահպանում արդեն Հայաստան եկած ու դրական արդյունք արձանագրած աշխարհի անկլավային խնդիրները կարգավորելու փորձը։ Անիա Բաղյան, Սամվել Իսրայելյան, Մհեր Դավթյան, Գեգամ Ղազարյան, ABC Media։ Ներքաղաքական թեմաների մասին։ Ինչպես արդեն գիտենք, Երևանի ընդհանուր իրավասության առաջին ատյանի դատարանը որոշել է սրբազան պայքարի գործով անցնող Լիդիա Մանթաշյանին կալանքի տակ թողնել եւս 3 ամիս։ Նրա նկատմամբ կիրառված այս որոշումը իրավապաշտպանները գնահատում են որպես շարունակական բռնաճնշում Հայաստանի միակ կին քաղբանտարկյալի նկատմամբ։ Լիդիայի շուրջ ստեղծված իրավիճակին քրեակատարողական հիմնարկից անդրադարձել է նաեւ Բագրատ arczepiskopos Գալստանյանը։ Հստակ է, որ այսօր գերության եւ պատանդառության մեջ է ողջ Հայաստանը բոլոր շերտերով, հետեւաբար ձեր ցուցաբերած զորակցությունը ոչ թե մեր մասին է, այլ մեր երկրի ազատագրության։ Այո, մենք գերեվարված ենք եւ պատանդառված թշնամու կողմից, բայց մեր հայրենիքն ավելին է, քան մենք։ Դատարանում տեղի ունեցած Լիդիա Մանթաշյանի եւ Մովսես Շարբաթյանի նկատմամբ դրա վառապացույցն է։ Հատկապես Լիդիայի վերաբերյալ կայացրած որոշումով դատարանը եւս մեկ անգամ փաստեց իր հրանգավորված եւ կամակատար լինելու մասին, եւս մեկ մեղ խփելով արդարադատության դագաղին, ինչ էլ որ անեք, ինչպես էլ վարվեք, միևնույնն է այս պայքարը անվեռան շարունակվելու է մինչև մեր երկրի կատարյալ ազատագրումը, իսկ Լիդիան իր բարձր նկարագրով կա եւ մնալու է այս ազատագրական պայքարի շղթայված եւ հաղթանակող խորհրդանիշը։ Լիդիա Մանթաշյանը ՔՊ-ի վրեժխնդրության զոհն է, քաղաքական բանտարկյալ, համոզված է Միասնության թևեր նախաձեռնության ղեկավար Արման Թաթոյանը։ Նրա խոսքով ամոթալի վկայություն է, որ Հայաստանում քաղաքական ու դատաիրավական համակարգերը սերտաճած են քաղաքականի ընդգծված գերակայությամբ։ Բավական չէ թիրախավորել են որպես կին, կալանքն ու կալանքի հետ կապված զրկանքները կիրառել են այնպես, որ հնարավորին շատ տառապանքներ պատճառեն նրան։ Միայն այն, որ Լիդիայի տեսակցությունները խիստ սահմանափակված են եւ անգամ ազգային ժողովի ու անգամ կին падգամավորները չեն կարող նրան տեսակցել, այն էլ այնպիսի գործով, որն արդեն դատաքննության փուլում է, նշանակում է նպատակային մեկուսացում նրան արտաքին աշխարհից կտրելու, ճնշելու համար։ Քրեական դատավարության օրենսգիրքը կալանքը սահմանում է որպես բացառիկ միջոց, այն հնարավորություն էր տալիս համակցված կիրառել անգամ մի քանի այլ rankain խափանման միջոց այն նկատառումով, որ մարդն ազատությունից չզրկվի, հիմքում ունենալով անմեղության կանխավարկածը։ Իրավաբանական համայնքն ու քաղաքական գործիչները Լիդիայի նկատմամբ ընդգծված վերաբերմունքը պատահական չեն համարում։ Միայն Լիդիայի կալանքն է ուղեկցվում տեսակցությունների սահմանափակմամբ։ Լիդիային այցելում են միայն ընտանիքի անդամները, սակայն մայրը 5 ամիս է աղջկա ձայնը միայն հեռախոսով է լսել։ Իմ գործընկեր Սեդա Մակարյանն է զրուցել ընտանիքի անդամների ու իր ապահների հետ։ Հինգամիս է Հայաստանի միակ կին քաղբանտարկյալի մայրը դստերձայն է հեռախոսից ու հեռուստացույցից է լսում։ Առողջությունը չի ներում Դիլիջանից հասնել բանտ նրան տեսակցելու։ 39-ամյա Լիդիան մայրիկի հիմնական խնամակալն էր, երկուսով էին ապրում։ Մայրս սրտի խնդիր ունի ու Լիդիային երբ որ ձերբակալեցին դրանից հետո սրվել է, դրա համար աշխատում ենք այդ թեման տանը շատ չշոշափել, հեռախոսազանգերով է շփվում Լիդիայի հետ։ Ինքն ու Լիդիան միասին են ապրում, հայրս անցած տարի մահացել է։
Եվ Լիդիան կարելի ասել տան միակ կերակրողն էր, մայրս առողջական խնդիրների պատճառով չի կարող աշխատել եւ 62 տարեկան է, դեռ թոշակի չի գնացել։ Դատարանը եւս 3 ամսով երկարաձգեց նրա կալանքը, տեսակցություններն էլ սահմանափակեց։ Ընտանիքից դուրս որևէ մեկը չի կարող այցելել նրան։ Քույրը Լիզան 15 օր առաջ է հանդիպել Լիդիային։ Ինչպես էր առողջությունը, իսկ տրամադրությունը։ Ինչպես միշտ դրական, պոզիտիվ, ես կասեի մարտական։ Քույրն ասում է հայրենիքի նկատմամբ անմնացորդ սերն ու կամքը հայրիկից են ժառանգել։ Ամուր են, բայց չեն ժխտում։ Դժվար օրեր են։ Լուսավոր կետ ոնց որ մեր ընտանիքից բացակամա շատ լուսավոր կետ մեր ուրախությունն է Լիդիան իր առօրյա վարակիչ ծիծաղով, ամեն ինչով, կազմակերպչական ջիղերով իր առօրյա միջոցառումները մեր ընտանիքի համար կազմակերպելով։ Լիդիայի մասին ամենաբարդ հարցերը քրոջ երեխաներն են տալիս։ Դեպի դպրոց ու մանկապարտեզ տանող ճանապարհին տեսնում են մորաքրոջ լուսանկարով պաստառներն ու հարցերի շարանով տուն դառնում։ Որտեղ է մորաքույրը։ Ինչու են լուսանկարները փակցված քաղաքով մեկ։ Ինչու են նրան հեռուստացույցով միայն տեսնում, այն էլ ապակիների հետևում։ Ծնողները դժվարությամբ են պատասխաններ գտնում։ Մենք շատ մեղ ավելի փափուկ բացատրել ենք, որ Լիդիան հիմա անազատության մեջ է իր գաղափարների, իր հայրենասիրության պատճառով։ Մինչև 10 տարեկան են, հենց այդքան էլ լավ չեն հասկանում։ Փաստաբանները պատրաստվում են բողոքարկել կալանքի որոշումը, բայց արդարադատության ակնկալիք չունեն։ Վերաքննիչ դատարանի ունեցած մեր պրակտիկան էլ շատ հուսադրող չէ։ Շատ զարմանալի պատահականությամբ Լիդիա Մանթաշյանի նախորդ 2 կալանքները, երբ որ բողոքարկվել էին, մակագրվել էին միևնույն դատավորին, Մնացական Հարությունյանին, ով 2 դեպքում էլ ըստ էության Լիդիայի կալանքը անփոփոխ է թողել։ Իրավաբանները վստահ են, Լիդիա Մանթաշյանի կալանքի ժամկետների երկարաձգումը չունի այլ տրամաբանություն, քան կալանքը որպես պատիժ կիրառելն է։ Այս պարագայում այդ պատիժը նպատակ ունի կանխարգելել նմանատիպ այլ մարդկանց, այլ կանանց, ովքեր ցանկություն կհայտնեն լինել հասարակական քաղաքական գործընթացներում, որ մի եղեք, որովհետև այլևս այս հասարակությունում նույնիսկ չկա այդ կարմիր գիծը կնոջ հանդեպ առավել դրական իմաստով խտրական վերաբերմունք ունենալու։ Ահաբեկչության մասին մեղադրանքները ծիծաղ են առաջացնում ընտանիքի անդամների, ընկերների ու Լիդիայի հետ երբևէ շփված մարդկանց մոտ։ Մեր ճպտերես Լիդիան ահաբեկիչ, ծիծաղի ու ցավի արանքում անհասցե հարց է տալիս քույրը։ Սեդա Մակարյան, Նոնա Գևորգյան, ABC Media։ Միջազգային լրահոսից։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը անվտանգության խորհրդի մշտական անդամների հետ հանդիպման ժամանակ հայտարարել է, որ Ուկրաինայի կարգավորման վերաբերյալ ԱՄՆ-ի ծրագիրը առարկայական չի քննարկվել Մոսկվայի հետ։ Միայն ընդհանուր առմամբ ընդ որում Ալյասկայում կայացած հանդիպումից առաջ։ Այն ժամանակ Ռուսաստանը հաստատել էր, որ չնայած դժվարություններին համաձայն է կարգավորման վերաբերյալ ԱՄՆ-ի առաջնորդների հետ։ Ռուսաստանի Դաշնության առաջնորդի խոսքով ԱՄՆ-ն խնդրել է Ռուսաստանին որոշակի զիջումների գնալ։ Մոսկվան համաձայնել է ճկունություն ցուցաբերել ուկրաինական կարգավորման հարցում իր մոտեցման մեջ։ Իսկ ըստ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկիի, Ուկրաինան ապրում է իր պատմության ամենադժվար ժամանակաշրջաններից մեկը։ Զելենսկին ընդգծել է, որ երկիրը կարող է ընտրության առաջ կանգնել կամ ընդունել դժվարին 28 կետերը, կամ մտնել ծայրահեղ ծանր ձմեռ դիմակայելով հետագա ռիսկերին։ Միջազգային մյուս լուրերը Զարա Սարգսյանն է ներկայացնում։ Կիևում Ադրբեջանի դեսպանատանը հասցված վնասն Ուկրաինայի հակաօդային պաշտպանության համակարգերի ոչ պատշաճ աշխատանքի արդյունքն է, հայտնել է Ռուսաստանի փոխարտգործնախարարը Մոսկվայում Ադրբեջանի դեսպանի հետ հանդիպմանը։ Հիշեցնենք, որ օրեր առաջ Ռուսաստանն Ուկրաինայի դեմ հարյուրավոր անօդաչու թռչող սարքեր եւ հրթիռներ է օգտագործել, որոնց հետևանքով մեծ վնաս է կրել նաեւ Ադրբեջանի դեսպանատունը։ Ալիևը դատապարտել էր հարվածը եւ նշել, որ սա առաջին դեպքը չէ, երբ ռուսները թիրախավորում են դեսպանատան շենքը եւ Ադրբեջանի հետ կապված այլ օբյեկտներ։
Շուտով խաղաղություն կլինի Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև, հայտարարել է Միացյալ Նահանգների նախագահը։ Մեկնաբանելով Զելենսկու հնարավոր հրաժարումը ԱՄՆ խաղաղության ծրագրից, Թրամփը հայտարարել է. «Ուզում եք ասել, որ Զելենսկուն դուր չեն գալիս մեր առաջարկները, նա ստիպված կլինի դա ընդունել։ Ինչ որ պահի նա ստիպված կլինի համակերպվել ինչ որ բանի հետ։ Հիշում եք վերջերս հենց Օվալաձև աշխատասենյակում ես ասացի, դուք խաղակարգեր չունեք», ասել է նա։ Իրանն Իսրայելի հետ 12-օրյա պատերազմի ժամանակ որևէ աջակցություն չի ստացել այն երկրներից, որոնց համարում է իր դաշնակիցը, հայտարարել է Իրանի նախագահ Մասուդ Փեզեշքյանը։ Մեր բարեկամ որոշ երկրներ պետք է օգնեին 12-օրյա պատերազմի ժամանակ, բայց չարեցին, նշել է Իրանի նախագահը։ Ռուսաստանը ցանկանում է թույլատրել Լեհաստանին, քանի որ այն չափազանց ուժեղ է, հայտարարել է Լեհաստանի վարչապետ Դոնալդ Տուսկը։ Ռուսաստանը ցանկանում է թույլատրել մեզ ցանկացած գնով, քանի որ Լեհաստանն այսօր չափազանց ուժեղ է անմիջական հարձակման համար, ասել է նա։ Լեհաստանի կառավարության ղեկավարի խոսքով Մոսկվայի ռազմավարությունը հստակ է եւ նրա նպատակն է Եվրոպայի, Ուկրաինայի եւ ամենից առաջ հենց լեհերի դեմ հանել Լեհաստանին։ Բանգլադեշի մայրաքաղաքում տեղի ունեցած երկրաշարժն ուղիղ եթերում ցուցադրել է տեղական հեռուստաալիքը։ Երկրաշարժի ուժգնությունը կազմել է 5.7 մագնիտուդ, հաղորդվում է առնվազն 5 զոհի եւ 100 վիրավորի մասին։ Հնդկական Թեջաս կործանիչը վթարի են ենթարկվել Դուբայի ավիաշոուի ժամանակ։ Վթարը տեղի է ունեցել ցուցադրական թռիչքի ժամանակ։ Օդաչուն մահացել է։ Չինական ռոբոտը համաշխարհային ռեկորդ է սահմանել առանց կանգ առնելու քայլելով 106 կիլոմետր։ Այս նվաճումը գրանցվել է Գինեսի ռեկորդների գրքում։ Զարա Սարգսյան, Անդրանիկ Մանսուրյան, ABC Media։ Եվ վերջում եղանակի մասին։ Սպասվում է առանց ստեղումների եղանակ։ Այսօր ցերեկը կլինի 14-ից 16, իսկ երեկոյան 11-ից 3 աստիճան տաքություն։ Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, շարունակեք հետևել մեզ YouTube-ում, Facebook-ում, Telegram-ում, Instagram-ում, TikTok-ում կամ այցելեք մեր պաշտոնական կայք 3w.abcmedia.am։ ABC լուրերի գլխավոր թողարկումը եթերում կլինի ժամը 18-ին։ Կհանդիպենք։